Բայց երեկո եթերում ուրվագիսներ, ես Պետրոս Խազարյանից եմ, ստուդիաներ, մենք շարունակում ենք հետևել ներքաղաքական զարգացումներին։ Փետրվարի 16-ը վերջնաժամկետն է, այդ օրը արդեն պետք է կուսակցությունները, դաշինքները եւ ընտրություններին մասնակցող բոլոր ուժերը ներկայացնեն իրենց ընտրական ցուցակները։ Հիմա մեր ողջ քաղաքական էլիտան խորասուզված, խորամուխ է եղած նախընտրական, դու գիտեք, մոտ 1000 տեխնացու կա 100 տեղի համար, 1-ին 10, սենց բան մեկ էլ ես հիշում եմ այն անկախության տարիներին ընդունելության քննությունների ժամանակ էր, երբ որ մի տեղի համար այդքան շատ մարդ է տեխնացու էր առաջադրվում, հիմա ամեն ինչ կենտրոնացել է մի տեղ ազգային ժողովում եւ գովազդային կարճ եւ թանկ վակյաններից հետո մենք կզորուցենք երկդաշինքի անդամ կուսակցություններից մեկի ղեկավար Էդմոն Մարությանի հետ։ Այսպես, սերիոս տատողներ, հաշված օրեր մնացել, որպեսզի կուսակցությունները իրենց նախընտրական ցուցակները ներկայացնեն կենտրոնական ընտրական հանձնաժողով, վերջնաժամկետը փետրվարի 16-ն է։ Մեր հյուրը Էդմոն Մարուկյանն է, բարի քո Էդմոն, շնորհակալություն հավերժելու համար։ Դու դումպես տկնում ես նախընտրական ցուցակների վրա, թե ոչ։ Այո, որը որ կուսակցությունում նայում ես, ընդ խառն են եւ տկնում են, որպեսզի տեղավորեն, դասավորեն։ Չէ, խառը չենք, բայց ընտրական նոր օրենսգիրքը պարտադրում է բոլոր ուժերին, որ 13 տարածքներում նվազագույնը 5 տեխնացու առաջադրեն։ Մեր պարագայում մենք դաշինքով ենք մասնակցում եւ դաշինքի 3 ուժերը իրենց ցուցակներն են սկզբից կազմում, ներկայացնում դաշինքի խորհրդին եւ դաշինքի խորհրդում պետք է արդեն միասնական ցուցակ ներկայացվի։ Եվ պատկերացնենք, եթե մի տարածքում կա 15 տեղ, 15 տեղերը պետք է բաշխվեն 5-5 յուրաքանչյուր քաղաքական ուժից։ Եվ հիմա ամենօրյա ռեժիմով մարդկանց հետ աշխատանք է տարվում, թե որտեղ ովքեր են առաջադրվելու, բանակցություններ, քննարկումներ, ռեսուրսների դիտարկում, թե որտեղ ինչ ռեսուրսներ ունենք, հա։ Այստեղ կարևորը առաջին մի քանի տեղն է, ոնց որ ասում են, հա։ Կոնսենսուս կա, թե չէ, ով է գլխավորելու դաշինքը, ով երկրորդ տեղ, ով երրորդ տեղը։ Մենք դաշինքը գլխավորելու հարցը թողել էինք, պետք է որոշեինք, մոտավորապես 10 օր առաջ որոշում կար, որ քննարկենք եւ որոշեինք։ Հետո սկսվեցին բանակցություններ ժառանգություն գուսակցության հետ։ Եվ ճիշտ չէ լինի եւ գործընկերային չէ լինի մեր մտածումը, եթե մենք դաշինքի առաջի համար որոշեինք, հետո իրենց ասենք դեկեք բանակցենք, այսինքն դանով ինչ որ կերպ դուրս փակեինք։ Մենք հարցը թողել ենք քննարկման, երբ որ կավարտվի, այսինքն վերջնական արդյունք կունենա։ Այսինքն ձեր մոտ էլ հստակություն չկա։ Չէ, մեր պարագայում հստակ է մի բան։ Եթե մնում է ելդաշինքը 3 ուժերով, հա, ուրեմն 3 ուժերի առաջին համարները լինելու են դաշինքի առաջին 3 համարները։ Ու բարձր, բայց ով անելու առաջին ուժը։ Ով անելու առաջին համարը որևէ ամբիցիա արդեն քննարկումներ ունեցել ենք, չկա, այսինքն յուրաքանչյուրս պատրաստ ենք լինել եւ պատրաստ ենք չլինել, այսինքն չկա այդ ձևի հարց, որովհետեւ դաշինքը ոչ թե ունենալու է դաշինքի ղեկավար, այլ դաշինքը ունի առաջնորդներ։ Այդ առաջնորդները 3 ուժերի առաջին համարներն են։ Եվ ով է լինի մեզանից առաջին համարը, նա մյուս երկուսից առավել չէ։ Նա լինելու է հավասար մյուս երկուսի հետ։ Դա համար որևէ տարբերություն չկա, որըս կգլխավորեն դաշինքի ցանկը։ Նախընտրական դաշինքը ձեր կարելի ասել, որ առաջինն էր, որ հայտարարվեց, հա։ Մինչ այս պահն էլ առաջինն է։ Առաջինն էր։ Չկա ոչ մի դաշինք։ Նու մնացածը արդեն ուրվագծվում են, այսպես կիս եւ այլն նախնական կա, բայց ձեր առաջինն էր։ Ինչ տվեց դա։ Գիտեք, դա մեկնարկային տեսանկյունից նախ մենք չենք շտապել, հա, ինչ որ վազել, որ առաջինը լինենք, պրոցեսները գնացել են եւ զարգացումներ են տեղի ունեցել եւ եկել ենք եզրահանգման, եկել ենք վերջնարդյունքի, հա, աշխատանքի արդյունքում, հա, համաձայնությունների ունեցել ենք հուշագիր։ Հուշագիրը ստորագրվել է եւ հիմք է դրվել ելքդաշինքի կառուցմանը եւ կառուցման գործընթացը ընթացքի մեջ է, ինչպես որ արդեն ասացի, նաեւ տարածքային ցուցակներ եւ այլն եւ այլն։ Եվ այս առումով պետք է ասեմ, որ ոչ միայն առաջինը մենք արձանագրեցինք մեր միությունը, այլ նաև մինչ օրս ես չեմ տեսել որևէ գաղափարական անգամ ձեր նշած ուրվագծվող դաշինք։ Եղած են քննարկումները, որոնք կան սպասվող դաշինքների մասին, դեռևս գաղափարական որևէ բան չկա։ Խոսվում է, որ հա, այսինչ մարդիկ, այսինչ ուժերը նալու այստեղ հավաքվեն, բանակցում են, որ այնտեղ հավաքվեն, հա, բայց դեռ որևէ ուժ հուշագիր չի։ Ձեր գաղափարախոսությունը ո՞րն է։ Չէ, գաղափարախոսություն նկատի ունեմ 3 ուժերի ընդհանուր տեսլական է բերվել, որը որ համաժողովի ժամանակ ներկայացվել է, եւ հիմա ծրագրի վրա ենք աշխատում ավելի լայն առումով։ Սկզբունքը ո՞րն է։ Սկզբունքը հետեւյալն է, որ մենք 3 ուժերում պետք է գանք իմի
թե ինչպիսի Հայաստանի Հանրապետություն ենք ուզում ունենալ։ Այսինքն մեր տեսլականը ընդհանուր թղթին ենք հանձնում հիմա։ Պարզ է, որ երեք ուժերը տարբեր ուժեր են։ Պարզ է, որ մոտեցումներ կան, որոնք որ տարբերվում են եւ բոլորը միանշանակ բոլոր հարցերում համաձայն չեն։ Բայց դա նաեւ մեզ հարստացնում է այն առումը, որ մենք հիմա կենտրոնանում ենք այն կետերի վրա, որոնք որ համաձայն ենք, ես որ կետերի վրա որ համաձայնություն չկա, դրանք քննարկում ենք, որ մենք ունենանք գոնե մոտավոր պայմանավորվածություն։ Հասկանալի է։ Էդմոն, ես լսել եմ քննադատություն ձեր դաշինքի հասցեն, ճիշտ է, դա հրապարակային չի հնչի, չգիտեմ ինչի։ Ես հրապարակային էլ շատ։ Ես ընդհանրապես հրապարակային, տես, ձեր գործընկերներից մեկը չեմ ասի ով, հա, որը նույնպես բանակցում է ձեր հետ եւ այն ասում է այսպես, տես, ասում է, ինչի՞ էս երկ դաշինքը այսպես շուտ ստեղծվեց եւ հայտարարվեց, որովհետեւ ընդդիմությունը խնդիր էր դնում, որպեսզի լայն ճակատով դուրս գա իշխանության դեմ, այդ ռեսուրսների դեմ։ Երկը միանգամից երեք կուսակցությունով, հա, դաշինքը ստեղծեց, մնացածի բոստանը քարքցեց, որպեսի հանկարծ ապրիորի ընդդիմադիր ուժերի միասնություն հնարավոր չլինի լայն մասշտաբի։ Եթե նրանք ասում են, այ դուք իշխանական պրոյեկտ եք, ուրեմն տեսեք, որովհետև դուք ձեր վարկագծով ոչ թե նպաստեցիք, որ ավելի լայն բանակցություններ լինեն, այլ միանգամից հապճեպ ստեղծեցիք դաշինք։ Տեսեք, մենք ունենք կարմիր գծեր եւ այդ կարմիր գծերը չենք կարող անցնել։ Եվ երբ որ խոսվում էր, որ լայն կոնսոլիդացիաներ կարող են տեղի ունենալ, մենք ասացինք մի բան, որ լայն կոնսոլիդացիա մենք չենք տեսնում այն մարդկանց ու այն ուժերի հետ, ովքեր որ ունեն այնպիսի կենսագրություն, որի համար դեռ պետքա պատասխան տան։ Մարտի 1 եւ այլն, հա, հիմա բոլորըս գիտենք ինչի մասն է խոսքը գնում։ Եվ այն մարդիկ, ովքեր լայն կոնսոլիդացիայի կողմնակից էին, նրանք չմիացան երկ դաշինքին եւ շարունակեցին լայն կոնսոլիդացիան։ Հիմա թող լայն կոնսոլիդացիան են, մենք մնանք լուսանցքում, ի՞նչ խնդիր կա։ Եթե դաշինքը առաջինն է եկել իմի երեք ուժերով, ստորագրել է հուշագիր եւ ասել է հուշագիրը բաց է բոլորի համար, ովքեր որ համամիտ են հուշագրի գրված տեքստի հետ, ովքեր որ ուզում են, որ Հայաստանը եվրոպական մոդելի պետություն լինի, ովքեր գտնում են, որ կարող են կուսակցությունները խոշորանալ process-ների արդյունքում, կարող են գալ եւ միանալ դաշինքին, եթե խոսքը գնում է այդ նրանց մասին, ովքեր որ այդ կարմիր գծերի մեջ չեն մտնում։ Հիմա մեզ ասում են, որ գիտեք, մենք ուզում ենք լայն կոնսոլիդացիա անենք, բան անենք, հանրապետականին տապալենք, բան ասում ենք, արեք, ո՞վ է ձեզ խանգարում։ Ինչ հրաբերում է իշխանական պրոյեկտ լինելուն, ինձ թվում է միակ բանը դաշինքը այս պահին եղած, հա, կամ ընդդիմադիր ուժերի, որը որ իշխանության հետ որևէ կապ չի ունեցել ու չունի, որտեղ մարդիկ չկան, ովքեր 10 տարի, 5 տարի, 6 տարի, 7 տարի, 8 տարի տարբեր պաշտոններում են աշխատել նույն իշխանության հետ, նույն կերակրատաշտից են օգտվել, հիմա դուս են եկել, ընդդիմություն են դարել, միակ ուժը ելք դաշինքն է։ Այս պահին, որ ոչ կոալիցիա է մայրել, ոչ իշխանություն ա ունեցել, ոչ իրան տված ռեսուրսը ապականելա, ոչ իրան տված հնարավորությունը գետնին ա գցել, հա, չի եղել ոչ մի բան։ Հիմա մարդիկ բոլորը փորձել են։ Եղած ուժերը, որոնք որ կան, բոլորը փորձված ուժեր են։ Հիմա սերնդափոխության ժամանակն է, նոր մարդկանց ժամանակն է։ Իրապես մարդիկ հոգնել են նույն մարդկանց տեսնելուց։ Անկամ այն մարդիկ, ովքեր հին սերնդից են, քաղաքական իմաստով նկատի ունեմ, ովքեր ելքդաշինքի մեջ են, նրանք էլ ամեն բան անում են, որպեսզի սերնդափոխություն տեղի ունենա, այսինքն այդ ճանապարհը հարթելով են գալիս։ Քննադատություններ միշտ էլ լինելու է։ Հիմա այս իրավիճակում, գիտեք, ում ուզում են փչացնել, կապում են իշխանության հետ։ Եկեք նայենք տենանք ով կապ ունի, ով չունի։ Լավ, այս դեպքում դու ո՞նց ես բացատրում։ Ես ուզում եմ հիշեցնել քեզ քո ասածը։ Դու թոք շոում իմ հյուրն էիր Վանաձորյան ընտրություններից հետո։ Այո։ Եվ հայտարարեցիր, որ ես հիշում եմ բորբոքված քո խոսքերը, որ եթե ընդդիմությունը լայն ձևով չմիավորվի, այս գլխից կարելի է հանրապետականին շնորհավորել հաղթանակի համար։ Վանաձորի մասով, չէ՞։ Դու ես ասել։ Վանաձորի մասին ապագա ընտրությունների մասին, Վանաձորից հետո։ Դու ասում ես, որ թողեք այդ, հիշում ես, քեզ քո հիմիկվա դաշինքի գործընկերները քննադատում էին, դու ասում ես, ես դա այսում ասեմ։ Դու ասում ես, թողեք այդ կարմիր գծեր մանգալը։ Եթե մենք լայն չմիավորվենք, կարելի է հանրապետականին հաղթել։ Եկավ նախընտրական շրջանը, դու ասում ես կարմիր գծեր։ Չէ, մենք հենց այդ ճանապարհով է գնացել ենք։ Երբ որ ես խոսում եի կարմիր գծերի մասին, դու տեղ չգնում ես, իմ Նիկոլի միջև կամ իմ Արամ Սարգսյանի միջև։ Այն ընդդիմության նկատմամբ ինչ անում էր Նիկոլը, քո նկատմամբ։ Չէ, ինքը ասում է, այ այ այս պատճառով, այն պատճառով, ոչ ես, ոչ Նիկոլը, ոչ ես, ոչ Նիկոլը։ Էական տարաձայնություն չունենք այն մասով։ Ինչպես մեղադրում են իշխանամետ ելնելում։ Ես վերջացնեմ։ Էական տարաձայնություն չունենք այն մասով, որը որ կապված է այդ կարմիր գծերին։ Այսինքն այն մարդկանց հետ, որոնք որ տեսնում են, որ չեն կարող համագործակցել, մենք բոլորս դաշինքում կարծում ենք, որ չեն կարող համագործակցել։ Իմ կոչը
հենց ուղված է եղել ընդդիմության այն ուժերին, որոնք որ Վանաձորում չմիավորվեցին։ Այն ժամանակ դեռ չէր։ Եվ հիմա տեսեք, չես դրա մասին խոսում։ Բոլորով մենք այն ժամանակ միավորվենք, թե չէ հանրապետականին կարելի է շնորհել նախորդ։ Բոլոր ես նկատի ունեի հենց նրանց, ովքեր որ հիմա միավորված են, ես նկատի ունեի ժառանգությանը։ Այսինքն Նիկոլին ու Արամ Զավանիսյանն էլ։ Ես շնորհակալ։ Ես նկատի ունեի ժառանգությանը, որի հետ հիմա բանակցում ենք։ Ես նկատի ունեմ Էլի անհատների, որոնց անունները հիմա չեմ տա, ովքեր որ ընդդիմադիր դաշտում հայտնի են եւ ճանապարհ են անցած նաև նրանց, եւ այդ massով կոնսոլիդացիայի process-ը ընթացքի մեջ է։ Եվ եթե չլիներ ընթացքի մեջ, մենք հիմա հարաբերակաց կլինենք, թե ով է մեր առաջին համարը, ով է մեր շտաբի պետը, ով է այս, ով է այն։ Այսինքն մենք այդ տեղը թողել ենք, որ գնում ենք այդ կոնսոլիդացիայի ճանապարհով։ Իսկ նրանց մասին, որ դուք ասում եք ընդդիմություն, գիտեք ինչ կա, որ խորը տարաձայնություններ կա։ Հիմա եթե մենք պետքա քննարկենք, ասենք, բանը միավորվել մարդկանց հետ, ովքեր երեք չի առաջիորն են դուրս եկել իշխանությունից, ինձ թվում է դա լուրջ չի, էլի։ Խոսքը գնացել է նրա մասին, որ այն ուժերը, որոնք ունեն գաղափարական նմանություն եւ չունեն, թաթախված չեն մարտի 1-ի մեջ, թաթախված չեն կոռուպցիայի մեջ, տարբեր հանցագործությունների մեջ Հայաստանում այս 3 տարիների ընթացքում, նրանք գոնե կարող են համախմբել, որոնք չեն արել Վանաձորի ժամանակ։ Մարտի 1-ի մեջ ճշմարտ ո՞վ է թաթախված մարտի 1-ի մեջ։ Մարտի իշխանությունը, իշխանության հետ եղած կոալիցիոն ուժերը, ով ովքեր որ падգամորներին անձեր մխերության մանդատից զրկեցին, ովքեր հետագայում ասում էին, հա, բան արդարացնում էին ասուլիսները։ Հիմա ասենք հարց կա, չէ՞, պարոն Օսկանյանը ասում է, ես հրաման չեմ տվել, որ բան անեն։ Դու լուրջ կարծես Օսկանյանը թաթախված է մարտի 1-ին։ Ես կարծում եմ, որ երբ որ ԱՄԵԿ պլյուսային փակում Օսկանյանը արդարացրել է, ճիշտ է։ Երբ որ մարտի 1-ի ժամանակ ասուլիսեր անում, ինքը արդարացնում էր արտակարգ դրության մեծանել։ Ինչ դա բացատրել։ Ինքը համաձայն չէր դրա այդ թողարարական տոնը։ Ես բան չասում։ Դե հիմա ես էլ եմ ասում։ Հիմա տեսեք Սեյանոյանը ասում է հերիքու բոլեղա, մոտարապես էլ։ Չէ, քո լոգիկան դեռ քննադատություն չի դիմանա։ Հա, դե քննադատեք դրանք դիմանա, թե չէ։ Որտե՞ղ քննադատեմ։ Ձեր մոտ վարչապետ կա նախկին, չէ՞, որը Քոչյանի հետ համաձայն չէ։ Ինչ արա այդ վարչապետը։ Բայց այնքան հրաժարական չտվեց, մինչև իրեն հանեցին։ Կարող ենք ասենք, եթե հրաժարական չէ Քոչյանի հետ, կարող հրաժարական։ Քանի ամիս է դա։ Բայց չէ, քանի ամիս չի կապում, մի օր։ Չէ, մի օր։ Առանց համաձայնելու աշխատելա, չէ՞, մի օր։ Մի հատ քեսեք, մի հատ հիշեք, Արամ Սավենի Սարգսյանը երբ է դարձել վարչապետ։ Ինչ իրավիճակ ունի։ Ինչ կապ ունի երբ է դարձել։ Չէ, մտել է կաբինետ, որտեղ իրա Հա, ինչ անի։ Ինչ կապ կաբինետն է։ Համաձայն չէ նախագահի քաղաքական դերակատարական տար։ Դե համաձայն չէ։ Բայց չէ տալիս։ Ինչ process-ն է գնացել, որ հասելա դրան։ Ո՞նց է, տես, դու Արամ Սարգսյանին ազատել են, Օսկանյանին չես ըմբռնում։ Օսկանյանին ազատել են։ Դե նայել հրա կաբինետի հետ հրաժարական։ Բանին Վիկտոր Դալակյանին ազատել են գործից։ Չէ, Վիկտոր Դալակյանին ինքն է համաձայնություն հայտնել, որ սարսափում են իր ասուլիսներից դրա համար։ Հասկանու՞մ եք, բաներ կա լուրջա, բաներ կա ծիծաղելի է։ Հիմա դու մեկին նույն չափանիշով չես չափում, մյուսին ուրիշ չափանիշ։ Որովհետև գույցը ունի case by case մոտեցում։ Յուրաքանչյուրին պետք է մոտենալ իր անձնաս ճանապարհով։ Հիմա եթե մեկը, որը ոչ ինչ որ պաշտոնա զբաղացնում կամ զբաղացրել է, ինքը ասում է, գիտեք ինչ կա, այլևս չի կարելի sense անել, բան։ Հիմա հարց առաջանում, բայց քան ժամանակ որ ձեզ ասում էինք, այդ ժամանակ կարելի էր։ Այսինքն երբ որ քեզ գործից հանել են, արդեն չի կարելի։ Ես էլ եմ ասում, ճիշտ ես ասում։ Բայց դուք այդ մարդկանց ընդունում եք տեխնատու կամ իհարկե։ Մեմոտ չկա այդ տեխնատու։ Մարդը վարչապետ։ Դուք օրինակ ասեք։ Արդյոք դուք ձիվուն քոչյանը քննադատում, բայց վարչապետը օրինակ ասեք, որ հայերական չէ։ Օրինակ ասեք, որ Արամ Սարգսյանը թալանել է պետական բյուջեն տունը կառուցել իր համար։ Թալանը պետական։ Օրինակ ասեք, որ արդարացել է ինչ-որ մի հանցագործ։ Օսկանյանն է պետական։ Օրինակ ասեք, որ որևէ կերպ ներգրաված է եղել որևէ քաղաքական process-ի մեջ։ Ես ինչ եմ ասում։ Եթե մենք այս դուռը բացենք, ամբասիր մարդկանց կարողա գիտենք, բայց այս դուռը ֆորենտուրցներից առաջ բացվում է։ Վերջերս տեսակի խնդիր է։ Տպավորությունը, որ սա բացվում է, որպեսզի կոնսոլիդացիաներ չլինեն, իմ ասածը դա է։ Այդ կոնսոլիդացիանով այանում, մի հատ կարելի է ճշտել։ Բոլոր նրանք, ովքեր ուզում են, որ հանրապետականը չհաղթի։ Հա, իրանք ուզում են հանրապետականը չհաղթի։ 5 տարի իրանք մանդատներ ունեցել խորհրդանում, 5 տարի իշխանության մեջ են եղել։ Ես կարզաշավը հենց սկսվեց, նախորդ 5 տարիների վերաբերյալ ես հարցեր ունեմ բոլոր ուժերին, ովքեր մանդատներ ունեցել խորհրդանում։ Ես մի մանդատ եմ ունեցել, իմ մանդատի պատասխանը ես տալու եմ։ Մեկը 5 մանդատ է ունեցել, 5 մանդատի պատասխանն է տալու։ Մեկը 20-29 է, եւ պետքա հարց ինչի՞, չէ՞, ասենք, լավ ունեիք 20 մանդատ, ի՞նչ է կարելի պատասխան տվել։ Կա հաշվետվություն։ Սա մասին է խոսքը գնում։ Հիմա գնալ այդ նույն մարդկանց այդ միանալ, որ ի՞նչ անենք։ Մենք ասում ենք հետեւյալը. պետք չի միանալ նրանց հետ, ովքեր 5 տարվա իրան ստացած շանսը փոշիացրել են։ Այսինքն պետք է սերնդափոխություն անել։ Ես հասկացա։ Պետք է փոխել, պետք է նոր մարդկանց բերել։ Ես 10-0 նոր մտածողների բերել։ Բայց ասենք հոգնել են այդ մարդկանց։ Ստեղելի պետք է մի բան հասկանանք այդ մոն։ Երբ որ դու Վանաձորի քարոզարշավն էիր անում, դու ասում ես սխալ է, որ ընդդիմադիրները քննադատում են ընդդիմադիրներին։ Նրանք պետք է կենտրոնանան հանրապետականի դեմ, որովհետև շատ տրամաբանություն բացատրում են։ Վանաձորի սխալները հաշվի առնելով է, չէ՞, որ դաշինքը ստեղծվել է։ Հիմա դու ասում ես չեմ, պետք է քննադատենք ընդդիմությանը։
Ես չեմ ասում պետքա քննադատենք։ Դուք ասում եք, դուք ասում եք ընդդիմություն են, ես ասում եմ, ձեր համար ընդդիմություն են, իմ համար ընդդիմություն չէ։ Այսինքն դու 180 աշխան փոխել ես քո Հիմա վաղ է Էդուարդ Շահմազանը վարժական, դա ասի այսպես այլևս չի կարելի։ Նա դառնա ընդդիմադիր։ Ու ի՞նչ պետք է անենք, մենք պետք է միանանք։ Չէ։ Դե բա հիմա նույն բանն եք ասում։ Այսինքն մարդիկ, ովքեր իշխանության մեջ են, համաձայն են իշխանության գործնեության հետ։ Երկար տարիներ, հետո գործի ցանում են։ Ես համաձայն եմ այդ հարցությունը, այդ մարդկանց, մեկ բերի մեզ կծնի։ Մեկ այդ մարդկանց այդ ոչ մի կարիսա չեն ուզում։ Դու ասում ես Վանձոյի ժողովը պետք չէ որ անդիմադիրները իրենք տակտիկան իմ խոսքը։ Հիմա ասում ես չէ, պետք է հիշեցնեմ։ Իմ խոսքը ուղղված է եղել մեր գործընկերներին, ում հետ որ այսօր դաշինք են կազմել։ Այդ Վանաձորի փորձը բերել է մեզ նրան, որ մենք միավորվել ենք։ Եթե մենք միավորվեինք այդ փորձից առաջ, մենք Վանաձորում ուրիշ արդյունքներ կունենայինք։ Հիմա չեն կարել այդ չարացը հիմա պարլամենտականի ժամանակ են կանում։ Հիմա էլ ասում են, բայց միայն չի եկան։ Այսինքն այն ժամանակ քննադատում էին, որ չենք միավորվել, հիմա քննադատում են, որ միավորվել ենք։ Այսինքն այն բանի պատմությունն է, էլի, որ հեր ու տղա էշով գնալուց են լինում, երկուսով են նստում էշիրով, ովքեն ասում է մեղք չէ, թե էշի իջեք, հետո հերն անստած գնում տեսնում են, ասում են, եկամ արդես դու նստել ես տղայիդ ոդկով ես բերում, հետո տղուն անստացնում գնում են, հիմա տեսնում են, ասում են, ջայլ երեխա ես դու նստել ես հետ ոդկով ագան, այսինքն մեկա ինչ անես, պետքա մի բան ասեն։ Հիմա մենք գնացել ենք այն ճանապարհով, որ թույլ տրված սխալները վերանայել ենք, հա, եւ այն ուժերով, որ գոնե որով կարող էինք միավորվել, միավորվել ենք։ Այսինքն կոնցեպցիան, որ անդիմադիրները չպետք իրան քննադատեն, դա սխալ էր։ Այն կոնցեպցիան, որ այն ուժերը, որոնք ունեն նմանություններ, որոնք ունեն գաղափարական մոտավոր, հա, գոնե տեսլականներ Հայաստանի զարգացման վերաբերյալ, որոնք ունեն իրար նման անցած ճանապարհ, որոնք թաթախված չեն որևէ հանցագործության մեջ, կոռուպցիոն սկանդալների մեջ, նրանք գոնե կարող են միավորվել, օգտվում իշխանությունը դրանից, երբ որ անդիմադիրները սկսում են իրար հարվածել, ինքդ էս տեսեք քո քաշի վրա զգացել։ Հա, հիմա մենք հիմա երկ դաշինքը դերևս որևէ մեկին չի հարվածել, չէ՞։ Չէ, դու արդեն քննադատում ես կողքի դա։ Չէ, օրինակ եք ասում, ասեք ինձ հարցեք, չէ՞, ասում ինչի՞ չեք միանում։ Ինչ ես ասում, տես, ամեն մարդը ինչ ասեմ, ասեմ մազերի սանրվածքը դուրս չի գալի դա։ Միավորվեք, չքննադատել եւ միավորվելը նույն բանը չէ։ Բայց ի՞նչ անի։ Ուրեմն կամ հետ է։ Ամեն Մարտիրոսյան հայտարարեց, որ ժառանգությունը ցանկանում է բանակցել եւ ձեր հետ եւ Օհանյանի հետ։ Մենք էլ ասեցինք, մենք տարածուսացինք։ Ձեր մոտ սկսեցին քննադատել, ինչու՞։ Դա ի՞նչ են շակում, դուք միակ ընդդիմադիրն եք, դուք շատ լավարի քա բարձաբանելու համար։ Շատ շնորհակալ եմ այդ հարցի համար, Պետրոս ջան, երբ որ ժառանգության խորհուրդը որոշում է կայացրել, որ իրեն գնալու են դաշինքով, սա մեկ։ Եվ երկրորդը, եւ դաշինքով գնալու համար բանակցում են ելք դաշինքի հետ, եւ բանակցում են Սերան Օհանյան, Վիկտոր Դալլաքյան, Շիդեմ Օսկանյան դաշինքի հետ, հա։ Մեր մոտից եղել է հետեւյալ արձագանք, որ մենք զարմացած ենք, որ ժառանգությունը այս երկու դաշինքներին դիտարկում է նույն հարթակում, նույն հարթությամբ։ Ավելին, ասեմ ինչու, մենք ժառանգության հետ բանակցությունները սկսել ենք ի սկզբանե ելք դաշինքը ստեղծելուց։ Եվ նրանք ասել են, մենք ուզում ենք ավելի լայն կոնսոլիդացիա անենք, մենք գնում ենք մի հատ փորձենք այդ լայն կոնսոլիդացիան։ Կստացվի, կստացվի, չէ, մենք ասել ենք ելք դաշինքի դուրը բաց է ժառանգություն կուսակցության համար։ Մենք շարունակում ենք երեք ուժերով։ Հիմա իրանք ասում են, գիտեք ինչ կա, դուք եկաք, բայց նրանք եկան, ու դուրս է գալիս, որ տեսնենք ով լավ տեղեր կտա, հա, ով լավ տեղեր կտա, այնտեղ էլ կկարողանան գնալ։ Այսինքն գաղափարական որևէ բան չկա, արժեքային որևէ մոտեցում չկա, անցած ճանապարհի խնդիր չկա։ Ոչ մի հարց չունեն, հա, ոչ մեկի հետ։ Բանը նորմալ են նայում այդ խնդիրները, որևէ խնդիր չկա։ Ես հավասարել եմ։ Նրանք ասել են այսպես, ես Արմեն Մարտիրոսյանը մեր եթերում նա ասել է։ Աղա, ես չեմ լսել, ասեք մեր։ Իշխանությունը բռնազավթած է։ Այո։ Մենք պետք է միավորվենք, որ մեր ռեսուրսներով կռվենք իշխանության դեմ։ Այդ իշխանության աշխատողները համադրական կարգը վերականգնենք։ Այս ժամանակ դուք գնաք ձեր գաղափարներով, մենք մերոնք։ Ուրեմն այդ փորձը, հիմա եկում դասական, այդ փորձը, Պետրոս ջան, այդ փորձը, ես էլ լավ հիշում եմ, դուք հիշում եք։ Այդ նույն բաներն ասել են 2003 թվականին։ Այդ նույն բանը 97 թվականից են ասել։ 90 ավելի հետ կարա գնաք, հա։ Ու ամեն անգամ ասում են, գիտեք, կարելի է ասենք, բոլորով միավորվենք, ինչ հայ իշխանությունը գցենք, այդ ստեղծված դաշինքների մենք փորձը տեսել ենք։ Հիմա մենք փորձել ենք ավելի ամուր բան ստեղծել, որի հիմքում դրված է գաղափար, որի հիմքում դրված է նաև մեկ տեսակ։ Բայց ձեր ամուր բանը դուք չեք հաղթի իշխանությունը, դա ակնհայտ է, չէ՞, ռեսուրսները։ Ռեսուրսները փորձը այդ ի՞նչ ռեսուրս։ Այն օրինակներ, դու չգիտես իշխանության ռեսուրսը։ Չէ, գիտեմ, բայց դուք ուզում եք ասել, չէ՞, դուք ուզում եք ասել, որ որևէ շանս չկա, որ իշխանությունը կարող են այսպես առանձին առանձին իհարկե չկա։
Չէ, բայց այդ առանձին առանձինի իմաստն էլ հենց կարանման նրանում, որ այդ ուժերը ստեղծված են նրա համար։ Հա, դիմակ ամեն մեկը ձեր 7%-ը, 10%-ը նրա համար, որ առանձին առանձին լինի։ Դու ինքդ էր ասում, եթե այսպես լինի, մենք գնանք մեր 7%-ներով հանրապետականին կարելի է շնորհավորել։ Հիմա այդ քո նկարագրած վիճակը։ Իմ կոչը ուղղված է եղել գաղափարակից ուժերին։ Եվ իմ կոչին անսացել են այդ ուժերը, մենք ստեղծել ենք միավորում, որը դեռ իր ստեղծման ճանապարհինա եւ հնարավորություն կա հարստանալ։ Այստեղ էլ ասում ենք։ Եմ մենք էլի ասում ենք, այո, տարակուսած ենք, որտեւ ասում ենք ժառանգություն ջան, մենք գաղափարական բաներ ունենք, ընդհանրություններ ունենք։ Դուք իրանց հետ չունեք, ու անգամ ես դաժե չեմ, անգամ չեմ կարող ասեմ, թե այնտեղ գաղափարական ինչ ենք դրված։ Բայց գաղափարական ասում եք, դուք ուզում եք Արցախյան կառուցումը միանգամից ճանաչել։ Դա իրանց հիմնական սկզբունքն է։ Պատմական Հայաստանի հողերը ուզում եք, իրանք ուզում են։ Ունեք ընդունք։ Գիտեք, մենք էլ շատ բան ենք ուզում, ու ծրագրերը գրելու ժամանակ կարող ենք ընդհանուր նայել ով ինչա ուզում։ Հիմա այդ փուլին չենք ասել, Պետրոս ջան, երբ որ մարդիկ գան, ասել եք, մենք ունենք գաղափարական Հայաստանի եվրոպական մոդելի պետության կոնտեքստում ունենք գաղափարական։ Այդպես դաշինք արդեն մի հատ քախի չեք։ Ունենք գաղափարական մոտեցում։ Ազատ դեմոկրատների դաշինք։ Ազատ դեմոկրատները դաշինք չի, ուսակցությունն է։ Չէ, դե հիմա Բագրատյանը եւ այլն։ Չէ, դաշինք չի, ես պահին իրանք ասում եմ, որ մենք մի ցուցակով ենք։ Թեկուզ, ինչի իրանք հետ չեք միավորվում։ Թե որ նույն գաղափարախոսությունը։ Չի բացառվում, որ կարող են լինել քննարկումներ հիմա։ Իրանք դեռ չեն որոշել ոնց են մասնակցում, ով է իրանք առաջի համարը, այնտեղ Բագրատյանը ասում է, ես պետք լինեմ առաջա։ Հազար հարց կա, այսինքն թող իրանք իրանք հարցերում կողնորոշվեն, քննարկենք ինչ խնդիր կա։ Ժառանգության հետ հիմա բանակցություն կա կոնկրետ։ Հիմա քննարկումներ կան, այո։ Տեղերի ոնց որ ասի տեղերի խնդիրն է։ Չէ, իրանց ասացից դա դուրս գալիս։ Այսինքն որ ուժը, որ դաշինքը մեզ լավ առաջարկ կանի, նանել կմիանանք։ Մոտարապես այդ ձևակերպումից ես դա եմ հասկանում։ Ինչու՞, որովհետև եթե չկա գաղափարական մոտեցում, չկա ընդհանրությունների շուրջ համախմբում, ուրեմն խոսքը գնում է, ասենք, լավ տեղերի, լավ պայմանների մասին։ Ինչը մեզ համար զարմանալի է։ Ինչի մասին էլ մենք արտահայտվել ենք։ Բայց բանակցությունները գնում են։ Այո։ Այո, բանակցություններ կան եւ ես կարծում եմ, որ գոնե առաջիկա մեկ շաբաթվա մեջ մենք պետք է վերջնական որոշում կայացնենք։ Հետո ժամանակ չկա, դուք նշեցիք, որ ցուցակները արդեն տարածներում կազմվում են, բան եթե պետք է մենք 4 ուժերի ցուցակ կազմենք, հա, թե 3 ուժերի, հա, պետք է սա շատ արագ սրա շուրջ մենք կարողանանք բանակցել եւ վերջնական արդյունքի գալ։ Դուք Միացյալ Նահանգներում եք, նոր եք վերադարձել։ Ես տեսա, ոնց որ տպավորություն, որ նախընտրական քարոզարշավ Միացյալ Նահանգներում։ Ճիշտ է տպավորությունը։ Ահա գիտեք, տարբեր ձևակերպումներ են տրվել, ես ասում եմ հետևյալը, որ մենք փորձենք կարել քարոզարշավից առաջ լսել նաև ամերիկահայության կարծիքը, եւ քարոզարշավի ընթացքում, գիտեք, 25 օրերի ընթացքում անհնար է որևէ տեղ այցելել Հայաստանից դուրս, մարդկանց հետ հանդիպել, լսել, քննարկել եւ նաեւ ավելին ծրագիրը կազմելու ժամանակ լսել նրանց կարծիքը։ Հիմնական նպատակը եղել է ամերիկահայության կարծիքը, մոտեցումները, քննադատությունը, առաջարկությունները լսել։ Գիտեք, տպավորություններ կան, առաջին տպավորությունն այն էր, որ շատ մեծ հուսահատություն կա։ Այսինքն ընտրությունների հետ հույս չեն կապվում մարդիկ։ Բայց նաեւ հանդիպման արդյունքում մենք ունեցանք պոզիտիվ ձևավորված աուրա, մթնոլորտ, որ այս ընտրությունները շանս են եւս մեկ անգամ մեզ բոլորիս համար, որ մենք այն օգտագործենք։ Հիմա մենք օգտագործենք թե չէ, դա կախված է մեզանից։ Դա կախված է Հայաստանից դուրս եւ Հայաստանի ներսում ապրող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից։ Այն մարդկանցից, ովքեր որ Հայաստանով ապրում են եւ Հայաստանով մտահոգված են Հայաստանի ապագայով, կօգտագործենք շանսը, Պետրոս ջան, ուրեմն լավ, չենք օգտագործի, հետագայում ոչ մեկին չեն կարող մեղադրել, չէ՞։ Ոչ մեկ չի կարող ասել, բա մենք մի միլիոն մարդ ապրում ենք Միացյալ Նահանգներում, մի հատ չեկա գոնե մեզ լսեք։ Ոչ մեկ չի կարող ասել, բանը, առաջարկներ ունեինք, չլսեցիք, չվերցրեցիք։ Այսինքն փորձել ենք հնարավորինս ներառել, փորձել ենք հնարավորինս մարդկանց լսել։ Հիմա այլ տարածքներում էլ հանդիպումների հնարավորություններ կան։ Կանադայում, Եվրոպայում, Ռուսաստանի Դաշնությունում փորձելու ենք դրանք էլ կազմակերպել ինչ-որ ձևերով, կամ մարդիկ ուղարկել ընդեղ հանդիպել, կամ իրենք, այսինքն մարդիկ կան, որոնք պատրաստ են գալ դիտորդ լինել ընտրությունների օրը, նաև դա ենք փորձել առաջարկել, քննարկել։ Այնտեղ հանդիպում ա եղել այդ հայ աստղերի կողմից ձևավորվող դիտորդական առաքելության հետ կապված, գիտեք, Արսինե Խանջյան, Ատոմե Գոյան, Սերժ Թանկյան գնացել այդ քննարկմանն ենք մասնակցել։ Այսինքն ամեն կերպ փորձել ենք մենք այդ ներառական process-ը տանել նաև դուրս։
Մա որքանով է ստացվում, որքանով չէ, ես պետք է ասեմ, որ ես շատ դրական էմոցիաներով եմ վերադարձել, շատ պոզիտիվ արձագանք, այսինքն առաջին հայացքից ուսադրությունը մեծ էր, բայց խոսակցության արդյունքում, քննարկումների արդյունքում, հարց ու պատասխանի, հա, իրենք են տեսնում, որ այսինքն խաղաղ իշխանապողության միակ ճանապարհը դանդրությունն է, այլ տարբերակ չունենք։ Էդմոն, եւ մենք չենք էլ կարող թույլ տալ։ Նախընտրական process-ը շատ թանկ process-ը, հազարավոր դոլարներ մսխող process-ը, որ երբ որ նայում ես դաշինքները, պարզալնում մոտավորապես փողերը որտեղից կարամ լինեն։ Ձերը մի տեսակ բարձի, որտեղից։ Որովհետև մեր տրամաբանությունը դաշինքի ու մեր քարոզարշավը փողային տրամաբանություն չի։ Հա, բայց փողպես փողային տրամաբանություն ունի։ Մենք պետք են Պետրոս ջան նվազագույն ծախսեր, որպեսզի մենք կարողանանք հասնել Հայաստանի ամենա Սամանային ջուրից մինչև Երևանի կենտրոն, խոսել մեր մասին, քարոզարշավա բուկետներ են եթերային նպատակների մեր հասկանալի։ Հիմա մենք դրամահայթայթման տարբեր ճանապարհներով փորձում ենք այդ իմ նշած նվազագույն միջոցները հավաքել, նվազագույն։ Եվ ես ձեզ ասեմ, դուք կտեսնեք, որ երկդաշինքը սահմանափակ ռեսուրսներով, նվազագույն ռեսուրսներով տալու է լավագույն արդյունքը։ Չեմ ուզում 4% ասել, որովհետև լուրջ չի լինի դա, բայց կտեսնեք մեր ծախսած գումարները, մեր հայտարարներով ու մեր ստացած արդյունքները, որովհետև այն տրամաբանության, որ տրամաբանության մեջ մենք ենք պայքարելու, նոր տեխնոլոգիաների կիրառման, նոր սերնդի, սերնդափոխության, նոր գաղափարների ամեն մի իրավիճակից ելք առաջարկելու մեր ծրագրերով, ես չեմ տեսնում, որ դրան այլ ընտրանք լինելու։ Մի յուրահատկություն կա ձեր դաշինքում, որ ես տեսնում եմ, որ Երևանի շատ հայտնի տեղերում ձեր տեխնատուրը բավական երիտասարդ տղաներ դրել են հայտնի մարդկանց դեմ, որոնք այդ տեղամասում անցողիկ են 100%-ով։ Իսկ ով ասել, որ անցողիկ են 100%-ով։ Պատմությունն է ասել եւ նրանց ունեցած ռեսուրսները։ Ուրեմն մարդիկ, որոնց ես վստահ եմ, դու պակաս տեղյակ չես, քան ես։ Չէ, շատ լավ տեղյակ ենք։ Ինչու է այդ ջահելներին տարի գելի բերան։ Ուսումնասիրություններ ունենք եւ մենք, երբ որ ասում ենք սերնդափոխություն, հենց դրա մասին է խոսքը գնում։ Մարդիկ հոգնել են, մարդիկ զզվել են այդ մարդկանցից։ Մարդիկ այլ ընտրանք չեն ունեցել։ Երբ որ անգամ ընտրանակում գնալ վարկածից դրսևորել։ Այլ ընտրանք չեն ունեցել։ Իրենց տանը հիմա մեզանից ինչ արած։ Դուրս են գալիս փողով։ Մեզանից հասնում է ստեղծել այլ ընտրանք։ Հիմա երբ որ մարդը կտեսնի իր տարածքում առաջադրվել է օլիգարխ X-ը, հա, ինչ որ գործարանատեր, խանութատեր, չգիտեմ, ես իմով, մի մարդ, որը ասենք կյանքում ամբիոնին չի մոտեցել 5 տարվա մեջ կամ 10 տարվա մեջ կամ 15 տարվա մեջ։ Եվ առաջադրվել է մի լուսավոր երիտասարդ 21-րդ դարի կրթությամբ, որը խոսում է, որը կարող է լավ падգամավոր լինել, իրեն շահերը ներկայացնել եւ պայքարել իրեն շահերի համար։ Այդ մարդու ընտրությունն է։ Ինքը ուզում է խանութ պան դառնա իր падգամավորը, թող գնա խանութ պան ընտրի։ Ուզում է մի մարդ դառնա իր падգամավորը, որը իրավաբան է, քաղաքագետ է, պատմաբան է, IT մասնագետ է եւ որը իր շահը կարող է ներկայացնել, թող գնա այդ մարդուն ընտրի։ Գիտեք, հիմա մենք քաղաքացիների համար ստեղծում ենք այլ ընտրանք։ Տալիս ենք հնարավորություն, որ այդ մարդը ընտրի եւ քարոզարշավի ընթացքում ամեն ինչ անելու են, որ մեր խոսքը, մեր ծրագիրը, մեր գաղափարախոսությունը, մեր մոտեցումները հասանելի լինեն, հասնեն այդ մարդկանց։ Որից հետո եթե մարդիկ կգնան փողով կընտրեն այդ խանութ պանին, թող գնան ընտրեն, որևէ խնդիր չկա։ Կգնան կընտրեն, բայց խնդիրներ կան, շնորհակալություն Էդմոն։ Ես էլ եմ շնորհակալ, ես հույս ունեմ, որ չեն գնա ընտրեն եւ մեր երիտասարդները լուրջ մրցակցություն կառաջացնեն։ Սիրելի ստատողներ, մեր հյուրը երկդաշինքի հիմնարար կուսակցություններից մեկի Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանն էր, մենք կշարունակենք բոլոր դաշինքներին, բոլոր խաղացողներին հրավիրել, ու մի տեսակ նախընտրական իրավիճակ է մեզ մոտ, շատ քիչ ժամանակ է մնացել, դիմացեք մի 40 օր ընդհանուր առմամբ, կլսեք թե ինչպես են Հայաստանը փրկելու, հետո մենք կվերադառնանք մեր հին խնդիրներին, ցտեսություն։